ձեզ ով եք ես տում խմցնում։ Եկել եք խաչապուրից եք հարցնում։ Դուք ունեք սեփական հարուստ։ Բարձեց, բարի գալուստ։ Արդեն դարձել եք անտարբեր։ Լորդ, լորդ եւ լորդուիներ։ Դուրսը արեք թե անձրևը։ Նիկոլ Փաշինյանը աստծո պարգել է։ Սաղով Օսիպյանի տես են։ Ամենալավը պուպուշի ես եմ։ Բանկի չկարեցակ թռնել։ Ստիպված եղա բանկի կով առնել։ Նարա դուրսուս, նարա դուրսուս։ Այո, Հիսուս, այո, Հիսուս։ Ամուսարի կրուտի տ ձևը։ Նիկոլ Փաշինյանը աստծո պարգել է։ Yeah, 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 ye